Mr. Tischer, I'll give you Mr. Nogaret. I am very happy to be back again at the Armavir State College. Indeed, it was my first college I visited after arriving in Armenia as the EU ambassador. And I'm very proud that the European Union is working together with the government of Armenia and local authorities to help to develop education in Armenia. Եվ ես շատ եմ, որ Եվրամիությունը համագործակցում է Հայաստանի իշխանությունների և տեղական կառավարման արմինների հետ օգնելու Հայաստանում ազգային կրթության զարգացմանը։ For more than 10 years, we have been supporting vocational education training institutions. Երեք տարուց ավելի է, որ մենք աջակցություն ենք ցուցաբերում միջազգային կրթական հաստատություններին. Spending millions of euros to improve the management, to improve the qualifications of the teachers, but most importantly, to renovate and refurbish colleges. We have supported 17 colleges, in professional colleges in Armenia. And every time I go on so-called regional tours with fellow ambassadors from the European Union countries, we always try to visit at least one college and to have meetings with students, with pupils and with teachers. Դեսպանների հետ մարզերի այցելություններ են ունենում։ Մենք ամառվա փորձում ենք արդեն մեկ քոլեջ այցելել եւ հանդիպումներ ունենալ դասավանդող կազմի եւ ուսանողական կազմի հետ։ Պետք է նշանակել, որ վերջին տարիների ընթացքում մասնակցական կրթության ուսուցման համակարգում ազգերեսկում իրականացվել են մի շարք կարևորություններ, որոնք հիմնականում ուղղված են եղել կրթության ողակի առաջնության բարձրացմանը, ինչպես նաև առավելման համակարգի արդյունավետության բարձրացմանը։ Այս բոլորը բարեփոխում են ընթացքում իրականական մի համակարգի ստացելու աջակցություն։ Մենք համակարգ հանդերություն է ստացել ինչպես պետական ուժերից, այնպես էլ միջազգային բոլոր կազմակերպություններից։ Երբեք խոսում ենք միջազգային բոլոր կազմակերպությունների մասին, հատուկ պետք է հիշատակենք Եվրոպական կառավարության մասին, որը 2007 թվականից սերտորեն համագործակցում է Հայաստանի Հանրապետության ցանցահարության հետ և մասնագիտական կրթության և ուսուցման համակարգի բարեփոխումների հիմնական գործընթացն է։ Ինչ պլաններ ունեք։ Իսկ այս մյուսները ով է պատրաստել։ Մեր ուսանողները տնային պայմաններ չի պատրաստել։ Բնական արևային ուրացքը չէ գալիս։ Իսկ որևէ հաջողություն այս մասով ունեցել եք, վաճառեք կամ ուրիշ բան անեք, ինչ որ։ Դեռ ոչ, որտեղ շատ փոքր է իր այս տեսությունը, որ պատրաստել է ուսանողները, շատ փոքր է, բայց եթե մի քիչ որ կարողանան ծառերը իրան մեծանան, բնականաբար կվաճառեն։ Իսկ ինչ տվեց հենց Եվրամիությունը ձեզ ֆինանսական աջակցությունից հետո, ինչ դեր լավ պայմաններ ունենք մենք այսօր առողջների համար։ Ունենք լաբորատորիա, կահավորված լաբորատորիա, որ օգնում է ուսման պրոցեսին։